այս բողոքի վրա մեծապես ազդում է քաղաքական բաղադրիչը, առ այն, որ Իրանի կացությունը բավական ծանր է քաղաքական առումով, որը որ ազդում է ժողովրդի վրա, եւ այդ է նաեւ հիմնական պատճառներից մեկը, որ տնտեսական բողոքները իսկույն վերածվում են քաղաքականի։ Դա մենք տեսել ենք նաեւ նախորդ ցույցերի ժամանակ, բայց սա այս կոնտեքստը բոլորովին այլ է, որովհետեւ Իրանի հասարակության եւ ոչ մենակ Իրանի հասարակության, Իրանի վերնախավի, հարակից տարածաշրջանի պետությունների վրա, կարծում եմ, բավական մեծ ազդեցություն է թողել Իրան-Իսրայելի պատերազմը 12 օրյա, որովհետեւ առաջին անգամ էր, որ Իրանի վրա ուղիղ հարվածներ եղան։ Իհարկե Իրանը էլ առաջին անգամ հենց ուղիղ Իսրայելին թիրախավորեց, այլ ոչ նրանք պրոքսիներով, բայց քաղաքական համատեքստը լիովին այլ է, որովհետեւ Իրանը կորցրել է իր դիմադրության առանցքը, Իրանը, այսինքն մինչեւ այդ, երբ որ Իրանը գործում էր շատ ավելի իր սահմաններից հեռու ձիապասանով, այժմ նա սեղմվել է եւ նրա գործունեության արեալը քիչ է, եւ հետեւաբար Իրանը բավական խոցելի վիճակում է հայտնվել։ Բացի այդ, այն հարվածները, այդ խոցելիությունը, որ նա ստացավ պատերազմից հետո, անկախ նրանից, թե Իրանը ինչպես հարվածեց Իսրայելին, դա մեծ ազդեցություն է թողել։ Այսինքն կոնտեքստը այլ է եւ դրան պետք է գումարել այն քննարկումները, որտեղ Իսրայելի հարվածների հավանականությունը նույնպես քննարկվում է նույն Իրանում։